Ամեն ժամ դակավին թիվերը փոփոխության ենթակայեն նոր սենք զոհեր եւ այլն գանվին այդ պլատակներուն դակեն։ Արդեն հիմա դեպի Հոնգովիմ այդ պլատակներու, այսին առավել պլատակներու շրջանը կետի վրա տեսնելու թե ինչ եկածությունը եւ ինչ նորություններ կան։ Անշուշտ որ քաոտի դժվարությունները, մեր քաոտի դժվարություններու մեջ կարևոր դե պիտի կտնե այն շենքերը, որոնք ճիշտ է, որ երևութաբես լավ գերևին, բայց հետ ստուգման արդեն ջակեր, որ ունեցած, կբանջվի իրենց մե դունը, դունեն թուրս կալ, և գամ, եթե հարգ է, գամ կարելիություն կա նորոգելու այդ կամ ամրացնելու հիմքերը, և գամ լրիվ որպես անաբահով պետք է այլ դեղերը լան։ Հետևաբար այդ ընտանիքներուն օգտակար դառնալը այս պատկերը կա այսօր։ Հիմա ի վերջո կոնե մեր համայնքի ընտանիքներու վարակային, անոնք, որոնք նման գացության մարջևեն, անգասկած, որ առաջնորդարանը, համայնքը իր միություններով, գազմագերբություններով ոչ մեկը անդերը գցկե և ամեն ձևով իր թերագադարություն ունենա անոնց ապահովության, թե կոնե հոգեկան հանգստության, իսկ անշուշտ պետությունը իր կարգին ստեղծած է ապաստանարաններ այն ընտանիքներում, որոնք նման գացության դիմաց են, բայց անշուշտ որ համայնքը իր զավակներուն համար այդ բոլորը ինք այդ թերագադարությունը կվերցնե, որպեսզի մեջտեղ մնացող ընտանիքներ չլան։ Իբադիվ մեր երդասարտներում, որոնք կամավորաբար այս աշխատանքները առաջ կտանին, կաշխատին և գիշեր թե ցերեկ կվազեն։ Այս բոլոր քանդումները և կամ վնասները առաջին հերթին վերանորոգման, վերականգնման համար նյութական կպահանջեն և անգասկաց, որ նյութական մեծ վնասներու ենթարկված է ժողովուրդը, յուրաքանչյուր ընտանիք առանցին իր կարգին, համայնքը իր կարգին, պետությունը, որ այդ բոլորին հայրական իր հոգածությունը պետք է դացի։